2021 թվականի ընտրություններից առաջ Քոչարյանը այցելեց Վազգեն Սարգսյանի Շիրիմին։ Բնականաբար նպատակը ցավակցելը չէր, քանի որ 22 տարի երբեք չէր այցելել։ Նպատակը ընտրողներից ձայն կորզելն էր։ Ձևն իրապես անբարոյական էր։ Վերջերս թիվ 1 ֆաշիստի էմիսար Ռուբեն Վարդանյանի կուսակցության ղեկավարները այցելել էին Կարեն Դեմիրճյանի Շիրիմին, շնորհավորում նրա ծնունդը, տեղում հարցազրույց տալիս։ Չեմ հիշում, որ նրանք նախկինում երբևէ այցելած լինեին նրա Շիրիմին։ Նպատակ իհարկե ազնիվ չի։ Նպատակը Դեմիրճյանի հեղինակությունը օգտագործելն է Երևանի ավականո ընտրություններին ձայներ հավաքելու համար։ Նպատակը Վարդանյանին Դեմիրճյանի հետ համեմատելն է, նրան հերոսացնելն է, որն անում էր նաև Էմիսարը Արցախում նամակելով հայտնի ազգային հերոսին։ Ինչքան մոտենան Երևանի ընտրությունները, այնքան ականատես կլինենք ճղճի ու նողկալի երևույթների։ Լյովա Եղիազարյան։ Արցախ, ցավոք դրսից եկածներին ավելի է վստահում, քան քո նվիրյալ որդուն։ Անկեղծ չեք ոչ Արցախի եւ ոչ էլ ձեր ճակատագրի նկատմամբ։ Ընդամենը 100 օր էր ուզել հայրենիքը չուրացող ձեր որդին Սամվելը, ճիշտ Ռաֆու Սամվելի նման։ Նա պիտի դատեր հայրենիքի ուրացողներին ու ճիշտ կաներ, առանց խորանալու մերժեցիք ձեր փրկությունը։ Զի մեղավորների բանակը շատ մեծ է, մերժեցիք ու մնացիք գերության մեջ, փոխանակ համախանվելու հրամանատարի շուրջ և փրկության դուռ բաց անելու։ Դեռ ուշ չէ, չնայած շատ եք ուշացրել, մենք իրավունք չունենք պատմական նահանջ կատարելու։ Արցախի հայր, 4 կողմից գերտերությունների թաթարի տակ օրեցոր մաշվող Հայաստանի հայր, սթափվեք, հիշեք Դավիթ բեկի ուխտը, Իսրայել օրու վճռականությունը, Մխիթար սպարապետի քաջությունը, հիշեք Ջալալյան մելիքների աննահանջ պայքարը։ Մի կորցրեք ձեր ուժն ու պայքարի ոգին, ոչ ոք իրավունք չունի ձեր փոխարեն որոշելու ձեր ճակատագիրը։ Ձեր մեկն 1000 է, սիրելի արցախցիներ, վստահեք ձեզ, այս ամենը ավարտ կունենա։ Մոտենում են Աստծո դատաստանի օրերը։ Բանաստեղծուի հրապարակախոս Ռուզան Ասադրյան։ Դանիել Իոնիսյանը գրում է. Կաթողիկոս Գարեգին Բ պահանջում է, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռանա իշխանությունից։ Սա միանգամից կրկնակի զարմանք է առաջացնում, եւ ահա թե ինչու։ Նախ միամիտից թվում էր, որ կաթողիկոսը ժողովրդի կողմից է եւ ուրեմն պետք է հարգի ժողովրդի մեծամասնության։ Իշխանությունը Նիկոլ Փաշինյանին վստահելու որոշում է։ Ես օրինակ ԿՊ-ին չեմ ընտրել, բայց քաղաքացիների մեծամասնության ընտրությունը հարգում եմ։ Երկրորդ զարմանալի բան այն է, որ կաթողիկոսը այս իշխանությունների համար մատաղ չի անում ու մոմ չի վառում, քանի որ այս իշխանությունները ըտենց էլ չարեցին լյուստրացիա և հայությունը չիմացավ, թե եկեղեցականներից մասնավորապես ով է համագործակցել կամ համագործակցում օտար երկրա հատուկ ծառայությունների հետ։ Դանիել Իոնիսյան։ Ժողովրդի իշխանության եւ ժողովրդավարության դեմ ստով, կեղծիքով, պաթոսախառը մանիպուլյացիաներով պայքարողները իմ կողմից ժեղ բնութագրված իշխանատենչ, նախանց, չկամ, տհաս, պետությունից գողացված փողերի լափելուն սովոր անհագուրտ եւ անհայրենիք իսաններ են։ Այս կամ այն իշխանություններից շա ակնկալողները, այս կամ այն իշխանությունների դրածոների կողմից ֆինանսավորվողները։ Դեմեք բրութագրիս։ Եկեք հերթով ձեզանից յուրաքանչյուրի անցած ուղին, քաղաքական գործունեությունը, դրա բաց փակ էջերը, պայմանավորվածությունները, ունեցվածքը, դրախփյուրները բացահայտեմ։ Google-ին մունատ։ Համաձայնեք, ինչ է օգտվում ժողովրդի նախկինում մշտապես տնտեսական, քաղաքական, բարոյական ճշմարտակ գտնված լինելու եւ վախով պայմանավորված անտեղյակության, լռության հանգամանքից։ Լռում էին, քանի որ հաջորդ վարկյանին վերացնում էիք, ներխուժում էիք նրանց բնակարանները, ծեծ ու ջարդի ենթարկում։ Ձեր հայրենասիրությունը ընդամենը դրոշ վառելը չի, կամ մի տափակ ունեցվածքի պահպանության քողի տակ խնամքով թաքնված ելույթ։ Հայրենասիրությունից դրդված էիք տոտալ թալան իրականացնում, թե մեր հայրենիքը բաժան-բաժանանում, արոտավայրից մինչև Սարուձոր, հանգստավայրերից մինչև մայրաքաղաքն ու դրա մերձակա տարածքները, բանակի, զինվորի կյանքի հաշվին։ Գումարը տեսնում, միանգամից կուլ էիք տալիս։ Ձեր փորացավը բյուջե մուտքագրվող տրիլիոնավոր դրամներն են, գողոնը վերադարձնելու և բոմժի կարգավիճակով անօթևան մնալու տեսանելի ապագան։ Վառվում եք, փրփրում, որ ձեր կեղտոտ թաթերին բյուջեն հասանելի չէ։ Սա իրականությունը, չհարգելի ավազակներ։ Մշտապես պայքարել և պայքարելու եմ հանուն, բացառապես հանուն Հայաստանի անկախության, ինքնիշխանության, ժողովրդի իշխանության հաստատման և ամրագրման։
Զոյա Թաթևոսյան. Ժողովուրդ ջան, շատ հանգիստ եղեք։ Արդեն ՌԴՊ-Դումայի մակարդակով մեր երկրում 5 Յոշարասյան մանկլավիկների միջոցով ցնցումների եւ տվայտանքների մեջ են։ Լրփի լաց են դրել։ Աջ ու ձախ աներևույթ եւ անհասցե մեղադրանքներ են ուղում կառավարությանը։ Հիստերիա հիշեցնող պրովոկացիաներ են անում, դրդելով բռնություն կիրառել։ Ուրեմն սա նշանակում է, որ շատ մոտ է Արցախ անկախացնելու հարցը։ Չվահատվեք եւ չտրվեք ոչ մի սադրանքների։ Իսկ ես ուղակի զզվանք եմ ապրում ոմանց անողնաշարության, բարոյականությունից ու բանականությունից զուրկ բանսարկու կապիկություններից, ցինիզմ, ուրիշ ոչինչ։ Գոհար Հովսեփյան. Պուտինի կուսակցության անդամ Եվգենի Ֆեդորովը սույն թվականի ապրիլի 14-ին ամբիոնից հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետությունը Սովետի փլուզումից հետո օրինական դաշտով չի անկախացել, եւ միջազգային հարթակը պետք է կասկածի տակ դնի մեր պետության տարածքների սուվերենության հարցը։ Սա հենց այնպես հայտարարություն չէ, սակայն այս հայտարարությունը հաստատում է այն փաստը, որ Պրահայի քարակողմ համաձայնությունը շատ բարենպաստ է Հայաստանի շահերի համար եւ տանում է նրան, որ Արցախը պետք է անկախանա Շահումյանի շրջանով, ըստ 1991 թվականի անկախացման հռչակագրի, որը մինչ օրս դեռ դրված է ՄԱԿ-ի խորհրդի սեղանին, իսկ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքները պետք է մաքրվեն թշնամու ներկայությունից, քանի որ Ալիևը ստորագրել եւ ընդունել է 1991 թվականին Հայաստանի Հանրապետության տարածքները հաստատած հռչակագրով տարածքային ամբողջական սահմաններով, ավելին ընդունել եւ հաստատել է իր պետության սուվերեն տարածքները առանց Արցախի եւ Շահումյանի շրջանի, քանի որ Արցախի Հանրապետության Շահումյանի շրջանով անկախության հռչակագիրը ՄԱԿ-ի խորհրդի սեղանին հայտնվել էր մինչև Ադրբեջանի անկախության հռչակագրի մուտքագրումը։ Վերահիշալ իրադարձություններից հասկանալի է դառնում, որ ՌԴ-ն այս հայտարարություններով ուզում է վիժեցնել Պրահայի 2022 թվականի համաձայնագիրը, որպեսզի Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների երկխոսությունը դուրս բերի միջազգային հարթակից, որտեղ մեր կառավարության քաղաքական մեծ ջանքերի շնորհիվ հայտնվել է Պրահայի քարակողմ պայմանագրի հիման վրա։ Ինչու Պուտին այսօր հիշեց եւ կասկածի տակ դրեց Հայաստանի օրինական անկախացման հարցը Սովետից, որովհետև Պրահայի պայմանագիրը, որը հենված է 1991-յան իրավական հենակետին, տանում է Արցախի Հանրապետության Շահումյանի շրջանով ներառյալ անկախացման եւ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներից թրքազատման, ուստի Պուտինը ուզում է չեզոքացնել այդ իրավական հենակետը։ Այսինքն, 1991 թվականի բոլոր իրավական գործառույթները առհասարակ, որպեսզի առվոչիչ դառնա նաեւ Պրահայի համաձայնագիրին, ինչի հետևանքով քաղաքական դաշտից Հայաստան-Ադրբեջան հակամարտության մեջ նորից դիտորդի դերում կմնա ՌԴ-ն եւ Հայաստանի տարածքներից Արցախով հանդերձ նվիրաբերի Ադրբեջանին, իսկ սպառնում է նրանով, որ հապ կոչվածի շրջանակներում Հայաստանը պետք է զորք ուղարկի անդամ երկրին օգնություն Ուկրաինայի դեմ պատերազմում։ Սակայն ՌԴ-ն շատ նրբություններ հաշվի չի առնում, որ իր երկրի ղեկավարը այսօր միջազգային Ինտերպոլի խոշորացույցի տակ է, եւ բացի դա իր բարձրացրած կեղծ օրակարգով հարցերի վերջնահաշվարկը անում եւ լուծում է տալիս հենց նույն միջազգային հարթակը։ Մնում է մեր կողմից ասենք. մեր լավը կամեցող եղբայր, թուլացիր։ Իսկ ես գալիս եմ այն եզրակացության, որ մոտ օրերս մեր սահմաններից կտեղահանվեն ՌԴ խաղապահները, փոխարինվելով միջազգային ուժայիններով, ինչն էլ կապահովի Արցախի անցնցում անկախացումը եւ Հայաստանի Հանրապետության տարածքների մաքրազարդումը։ Պուտինը ինքն ասում է, ինքը լսում է, այսօր այնպես, ոնց նույն կարգի օխտ նոր քեֆարեց Դոնեցկին եւ Լուգասկին ՌԴ տարածք հրճակելով։ Մեկը չկա հարցը, բա որ քոննա, այդ ինչի համար էս պատերազմում։ Մի հադերել սարկաս ճաշը կերեք, թթվեց վրեքներդ արդեն, նոր Հայաստանը խառնեք իրար, որի թիկունքում այսօր զարգացած երկրների ողջ հանրությունն է կանգնած։ Մենք ուրիշինը ձերպես չենք զավթում, մենք մերը պահպանելու համար ազնիվ եւ արդար պայքար ենք մղում, դուք ոնց կուզեք, իսկ մենք աստծով հավատքով եւ լույսի ներքո։ Գոհար Հովսեփյան։